Արցախի դրոշին ներս բերում օրհներ քուլրության մեկրոպե Մարտունու մշակույթի պալատի դահլիճում այսպես մեկնարկեց մեծ արման ցերեկույթը նվիրված ապրիլյան պատերազմի ընթացքում զոհված Մարտունեցի 400-իների հիշատակին Վաղինա Գրիգորյան, Յուրի Փարամազյան, Վլադիմիր Նարինյան եւ Հայկ Գրիգորյան անմահացած այս տղաների հիշատակին ցերեկույթը նախաձեռնել էր շրջարարական աշխատակազմի մշակույթի եւ երիտասարդության բաժինը շրջկենտրոնում գործող համանուն կենտրոնի հետ միասին ապրիլյան պատերազմում մեր զոհված տղաները Տարապես բոլոր նահատակ հայորդիները պետք է հիշվեն ու մեծարվեն, քանի որ նրանց անունը պետք է միշտ թողնել սերունդների համար, նրանք պայքարել են, մարտնչել են, կերտել են ազատություն մեզ համար, որպեսզի մենք հիշենք ու սերունդերին միշտ ասենք, որ նրանց շնորհիվ է, որ այսօր ունենք ամուր պետականություն։ Ապրիլյան պատերազմի ժամանակ Մարտունեցիների առաջին կորուստներից մեկը դպրոցական Վաղինա Գրիգորյանն էր։ Պատանու կյանքի թելը կտրվեց հարազատ կրթօջախի դարպասների մոտ ազերիների կողմից արձակված արկից։ Մարտունուց հերթական զոհը մարտական դիրքում էր։ Սերժանտ Յուրի Փարամազյանն առանձնապես ծերչուն էր դեպի ուսումը, բայց հոգատար էր կամեցող ու կենսախինդ։ Մարտընկերներն են հիշում իր կյանքով խաբեց մահին, փրկելով նորակոչիկ զինվորների կյանքը։ Վլադիմիր Նարինյանն ընկերների բնորոշմամբ հայրենիաց իսկական պաշտպան էր, անսահման բարի եւ առհասարակ լավ մարդ։ Մայրը տիկինն էլին է պատմում, տան փոքրն էր, զգայուն ու հանդուրժող էր, մի անձնավորություն, ով չխնայեց կյանքը հանուն հայրենիքի պաշտպանության։ Ապրիլյան ռազմագործողությունների ընթացքում զոհված սպաներից մեկն էլ Հայկ Գրիգորյանն է, հրասայլի ասպետը, Արազատի նոր ընկերոջը հասնող, հումորասեր, ժպտերես, բայց նկարներում միշտ մտախոհ մի հայորդի, ճակատագրի հեգնակ, թե նախախնամություն։ Հայկը ծնվեց Արցախյան ազատամարտի Թողոբոհում եւ 23 տարի անց նահատակվեց չավարտված նույն պատերազմում։ Միջոցառումը պաշտաշ մակարդակով կազմակերպելու համար նախաձեռնության հեղինակները մանրամասն ուսումնասիրել են յուրաքանչյուրի կենսագրությունը, չնայած դրա անհրաժեշտությունը չկար։ Նրանք մեր դպրոցից էին, ես նույնպես սովորել եմ այդ դպրոցում, որտեղ եւ նրանցից ոմանք, ովքեր սովորում էին։ Նրանք հերոսներ էին, հերոսներ, որոնք անմահացան, եւ չեմ ուղղակի հպարտությամբ եմ նշում, որ նրանց ճանաչել եմ, թեկուս հերակա, պես ճանաչել եմ։ Կարծում եմ, գուցե հարազատների համար իհարկե ամեն անգամ հիշել նրանց դա ցավ է ու անմոռանալի ցավ է, բայց հպարտության զգացում էր քաղաքի բոլոր բնակիչների համար, բոլորը ճանաչում են մեկ առ մեկ նրանց, ու համոզված եմ, որ այսօր հպարտությամբ լցված դուրս եկան այս դահլիճից։ Միջոցառման հաղորդավարուհու Նարինե Արզումանյանի համար այս ցերեկույթն իր ձևաչափով տարբերվում է, ասում է այստեղ անդառնալի հիշողությունների հետ ամփոփված է նաև գաղափարախոսություն, հայրենասիրություն ու հավատ ապագայի հանդեպ։ Այն իր մեջ ամփոփում է միաժամանակ եւ ուրախություն եւ տխրություն։ Այստեղ տխուր էին նրանց համար, որովհետեւ նրանք իրենց կյանքը զոհել են հենց հանուն մեզ, հանուն մեր կյանքի։ Սակայն ուրախ ենք նաեւ նրանով, որ մենք հիշում ենք նրանց։ Մենք չենք մոռանում, որ պարտավոր ենք նրանց մեր ամեն ինչով, մեր կյանքով, մեր հասած բոլոր բարձունքներով ու հաջողություններով։ Եվ չեմ կարող ասել, որ այս միջոցառումը չեմ առանձնացնում, այն առանձնացնում եմ, որովհետև այն տարբերվում է մնացածներից իր ոգով, իր կարողությամբ մարդկանց սրտերին հասնելու։ Ապրիլյան պատերազմը եւս մեկ անգամ ապացուցեց, որ այստեղ տիրում եւ առհավետ տիրելու է հաղթանակի ոգին, քանզի միայն հայ մայրն է, որ կարող է ծնել առուզասիր տղաներ, ովքեր մայրական քնքշանք առնելուց բացի ստանում են նաեւ վրեժ լուծելու պատգամ։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր